Պարոն Կարապետյան, ում անվանեցիք հոր։ Ում անվանեցիք։ Ով է ինչ ասել։ Եկեք, լավ, եկեք անցնենք սենյակ, հետո մենք հրապարակությանը կմոտենանք ընդհանուր։ Մեկը թող գալիս։ Տվեք, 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 տվեք ինձ։ Պարոն Ռուբինյան, մի հատ խոսենք։ Ժողովուրդ, մի րոպե, մի րոպե, մի րոպե, վրա երբ եք գալու։ Գարիկ, բայց Չէ, մի վայրկյան, ոչ։ Ես հետևում եմ եւ դուք նկատեցիք, որ ես եկա եւ հորդորեցի, բայց դա չի նշանակում, որ հիմա մարդիկ իրանց զուսպ են պահել, բայց հաջորդ անգամ զուսպ չեն պահել, որովհետեւ անգամ մարդիկ ոչ թե զուսպ չեն պահել, 10 անգամ ավել զուսպ դե են պահել։ 10-ին 20 անգամ կլինի, ես էլ թույլ չեմ տալու, ես էլ թույլ չեմ տալու որևէ մեկին քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից որևէ մեկի վիրավորել, բայց թույլ չեմ տալու նաև ձեզ վիրավորել, բայց սրանից հետո սես բան Ուշադիր, ուշադիր եղեք։ Ես գիտեմ ուշադիր ոնց կլինեմ։ Դուք ուշադիր եղեք, Դուք ուշադիր եղեք, կտեսնեք, ես ձեր որ բոլորը ուշադիր են։ Դե լավ, արեք։ Եկե, խոսում ենք, դուք եք։ Մեկ ճանապարհ տվեք անցնել։ Անցորդը չի հաջողվում, հա։ Հաջողվում էր մինչև 5 րոպե առաջ։ Բայց ամեն ինչ հաջորդեց կարծես թե Տարոն Չախոյանի ելույթին։ Տարոն Չախոյանի ելույթն էլ հաջորդել էր Սամվել Կարապետյանի ելույթին։ Բայց ամեն դեպքում ես չեմ ողջունում։ Դուք ասում եք, որ խորհրդարանի Բայց մի ամեն դեպքում ես բնականաբար սկզբից սկսած ոչ մի հայտարարություն չեմ ողջունում, բայց վերջինը ամենասուրն է, եւ ես նախազգուշացնում եմ հայտարարել պարոն Կարապետյանին։ Եվ ես կարծում եմ, որ եթե այս վարքը կրկնվի, հաջորդ անգամ կարող է քաղաքացիական պայմանագիրը նույն զսպվածությունը մի կարող է չընդհատեք ինձ։ Ես հասկանում եմ, որ դուք իրենց աշխատողն եք, բայց մի ընդհատեք ինձ։ Հա, դե որ ուշադիր եղեք սրանից հետո ավելի շատ։ Ես կարծում եմ, որ եթե նման վարքը կրկնվի, քաղաքացիական պայմանագիրը կարող է կամ վստահաբար նույն զսպվածությունը չի ցուցաբերի։ Կարող եմ հարցնել։ Տարոն Չախոյանի ելույթի ժամանակ միտումնավոր եք դուրս եկել։ Պահեք ձեզ, դուք հորդ բառը օգտագործեցիք եւ ում նկատի ունեիք։ Պարոն Կիրակոսյան, միացրեք ձայնագրությունը ազգային ժողովի նիստի, կարծում եմ հետևություններ ինքներդ։ Շնորհակալություն տիկին Ղարամանյան, բայց հարցը ուղղված էր պարոն Կարապետյանին։ Տվեք պարոն Կարապետյան։ Ես մեր հայրենակիցներին բազում անգամներ ասել եմ ու մենք ուզում ենք այդպես անենք, ուզում ենք բարեկրթությունը պահենք, որ ազգային ժողովը չդառնա այն սովորական իրար վիրավորանքի տեղ։ Դուք գիտեք, որ մեր խմբակցությունում կան անհատներ, ովքեր ունեն բավական լայն խոսքային գործիքակազմ, բայց մենք ամեն դեպքում փորձում ենք պահել հարգելով մեր հասարակությանը։ Բա ինչու Միևնույն ժամանակ 10 րոպե անընդմեջ վիրավորական արտահայտություններով ազգային ժողովում անընդմեջ վիրավորելով, 5 րոպե անընդմեջ վիրավորելով, որևէ ռեակցիա չստանալը ունի իր հետևանքը։ Նախագահողին այդ պատճառով մենք ներկայացրեցինք իրավիճակը, նախագահողը թող որոշի ինչպիսի ազգային ժողովի ձևաչափ է իր համար հետաքրքիր, մենք էլ Դուք որ բառն եք վիրավորանք համարում, պարոն Կարապետյան։ Պարոն Կիրակոսյան, Մարիամնա ջան, հանգստացեք, էլի խնդրում եմ։ հետևեք նիստերին, հետևեք նիստերին։